Ես լրդյաները մի դիխոսիմ գար դերայրի մի դրավերենք որպեսի հայ զինվորի հայպայի հայ կաղորդին օգնությունը որ խրգվեցավ ինքը վերջն բացադրություն գտած ես հայերեն շատ բացադրություն գար Ուրեմն ערב טוב לכולם, ברוכים הבאים למועדון הומט מן חיפה הערב דראי סהג אובגימיאן הולך להציג לנו את מצגת התרומות של הקהילה הארמנית בחיפה כולל כל הצפון אשר תרמו לארמנים בארצך בזמן המלחמה הכואבת והאכזרית האחרונה תודה לכל אלה שתרמו, ארמנים ולא ארמנים ובכן, אני מזמין את דראי סהג אובגימיאן אשר יביא יותר פרטים על הנושא התרומות של העדה הארמנית לארצך. תודה לכם, ערב טוב לכולם. Շնորհակալություն, կխնդրեմ ասվույսենալ, միայն աս, բարի երեկո բոլորին, նախքան ցուցադրության անցնելը գուզեի շնորհակալություն հայտնել Հոմեն Հայֆայի, Հոմեն Ընտմենի վարչությանը, ինչպես նաև Հոմի վարչությանը եւ այն բոլոր անձանց, ովքեր աշխատեցան այս կարևոր, գոնե ինձ համար շատ կարևոր ցուցադրության համար եւ այս օրը ուրեմն ձեր բոլորի ներկայությամբ գայացավ։ Սիրելի հայրենակիցներ եւ սիրելի ներկաներ, ինչպես գիտեք, վերջին արցախյան պատերազմեն Ուզեմ ասել, որ արևմտահայերեն միտ խոսիմ, բայց նաև արևելահայերեն խառն վստահ բոլոր տեղ գասին։ Վերջին արցախյան պատերազմեն անցած է ուղիղ 1 տարի եւ ես լալով Հայֆայի հայ համայնքի հոգեվոր հովիվը եւ միաժամանակ մեր բոլորի կողմէ կազմակերպված օգնություն հայ զինվորին ծրագրի համակարգողներն մեկը կպարտավորվի համապարփակ ձևով ամփոփել եւ ներկայացնել մեր օգնության մեկ ամբողջ տարվա գործունեությունը։ Համոզված եմ, որ նմանատիպ հաշվետվությունները անչափ կարևոր են հետագա ազգային եւ հայրենանպաստ գործունեության համար։ Քանի որ նվիրատուն պետք է վստահ լինի, որին ամենափոքրիկ նվիրաբերած գումարը նույնիսկ հասած է հասցեալ տիրոջը։ Իսկ համակարգող կողմը պարտավոր է լրջությամբ, սրբությամբ եւ ամենայն պատասխանատվությամբ կատարել այս բարակային հայ զինվորի օգնության սրբազան պարտականությունը։ Կխնդրեմ անջատեք կամ սայլենթի վրա դնեք բոլոր հեռախոսները, որպեսզի չխանգարվի եւ կխնդրեմ հարց չտալ, մինչեւ որ վերջանա այս ամբողջ ցուցադրությունը։ Մոտակա 40-ից 50 րոպեներու ընթացքին համբերություն կմաղթեմ, ինչպես նաեւ կհավատամ, որ պիտի հավանեք, պիտի ցույց տանք այն աշխատանքները, որոնք կատարված են մեկ ամբողջ տարվա ընթացքին։ Միաժամանակ պետք է գրանցենք նաեւ այդ աշխատանքներու տված արդյունքը։ Ուրեմն օգնություն հայ զինվորին, Իսրայելի Հայֆա քաղաքի հայ համայնքի հյուսային շրջաններու եւ այլ քաղաքներու հայության նվիրատվությամբ։ Մեր օգնությունը թափանցիկ եւ հասանելի դարձնելու համար մենք որոշեցինք այն փուլ առ փուլ ներկայացնել թե մեր համայնքի գործունեության համար բացված WhatsApp-յան խումբի մեջ ինչպես նաև իմ անձնական Facebook-ի մեջ հատուկ այդ նպատակով բացված օգնություն հայ զինվորին ալբոմում։ 2020-21 թվականներու ընթացքին Հայֆա քաղաքի հայ համայնքի կողմէ կատարված է ավելի քան 50 փուլերը բաղկացած օգնությունների ընթացքին ձեռք բերված է որոշակի փորձ, որով հնարավոր դարձած է ընտրել թիրախային եւ առաջնային օգնության ուղղություններ։ Ըստ այդմ փուլերը բաժնված են 4 ուղղություններու մեջ։ Եվ այդ 4 ուղղություններու մեջ օգնությունը ստացած է ավելի քան 100 ընտանիք։ Անցնենք առաջ։ Առաջին անմիջական օգնություն։ Օգնություն պատերազմի դաշտ եւ հիվանդանոցներ, զանազան ապրանքներու տեսքով թեպի պատերազմի դաշտ Արցախ, ինչպես նաև դեղորայքի եւ բժշկական գործիքներու տեսքով Հայաստանի երկու խոշոր հիվանդանոցներուն, մասնավորապես Վարդենիսի եւ Գորիսի բժշկական կենտրոններում։ Երկրորդ ուղղությունը անհատական ուղղությունն է։
Օգնություն է տրամադրված այս օգնության անհատական ուղղության մեջ պատերազմի հետևանքով Արցախի տարբեր շրջաններեն Հայաստան տեղափոխված հայորդիներուն, արցախցիներուն, ինչպես նաև զոհված, վիրավոր եւ անհետ կորած հերոսներու ընտանիքներուն։ Երրորդը ուսումնական ուղղությունն է, օգնություն արցախյան պատերազմի մասնակից հերոսներուն կամ անոնց ընտանիքներու անդամներուն ուսումնական շրջանակներու մեջ։ Եվ չորրորդ հոգեբանական ամանորյա նվերներ, ինչպես նաև կազմակերպված ճամբարներ հերոսներու, երեխաներու եւ անոնց կանանց գիներու համար վերջիներուս հոգեբանական ծանր վիճակը մեղմելու նպատակով։ Մեր փուլային օգնության մանրամասնություններուն սիրելիներ կրնակ ծանոթանալ Facebook-ում ներկայացված մեր փուլերը։ Իսկ հոս ցեզի կներկայացնենք միայն քանի մը պատկերներով, ասեմ որ պատկերները շատ են։ Այդ ամբողջ 50 փուլերու ընթացքին ունենք 1000-ը ավելի նկարներ եւ վիդեոներ մեր օգնության հետ կապված։ Պատկերներն հստակ կերևա, որ օգնություն ուղարկված է սահման այնպիսի ապրանքներ, ինչի կարիքը ունեցած են մեր հերոսները այդ ընթացքին։ Իսկ թե ինչպես մենք գիտանք այդ ապրանքներու անհրաժեշտության մասին տվյալ ժամանակ, ադիգա կխոսի անշուշտ մեր օգնությունները կազմակերպող եւ Հայաստանի մեջ կատարող հայորդիներու ակտիվ եւ դժվար աշխատանքներու շնորհիվ։ Նշենք քանի մը տեսարաններ, կտեսնակ զինվորներու տակ ներքնաշորեր, սվիտեր, տակ գլխարկներ, գուլպաներ, ագրեգատորներ, որոնք հոսան կարտադրեն, կապի միջոցներ, քնապարկեր, որոնք մինչև այսօր ասոնց կարիքը կա, ցավոք սրտի կսեմ, վարարաններ, որոնք պետք էին գյուղական, ուրեմն համայնքային պաշտպանությունը կատարող աշխարհազորին, ինչպես նաև գազօջախներ, հարմարավետ կոշիկներ, քաղցրավենիք, պահածոներ, թե ձկնային եւ թե մսային եւ այլ ապրանքներ, որ ներկայացված են հոս եւ շատ նկարներ նաեւ մեկ սլայդի մեջ անշուշտ չէին կրնար ներկայացնել։ Հոս կտեսնանք բժշկական հաստատություններում ղրկված օգնություններեն ապրանքներ, որոնք մեզ ներկայացված են ցանկով կոնկրետ այդ հաստատություններու գլխավոր բժշկի եւ կամ տնօրենի խնդրանքով։ Իսկ մեր օգնությունը համակարգող Հայաստանի թիմը հնարավորինս սերտ ժամանակներու մեջ Հայաստանի թեղատուներու պահեստներեն ուղակի եւ կամ հենց ներկրողներեն քնած եւ տեղ հասցրած են այդ ուրեմն հիվանդանոցներուն։ Նշենք մի քանի հատը, քանի որ ես անցամ ադոր մեջ էի, նույնիսկ գիտեի թե ինչ տեղեր կերտալ։ Նատրիում բիկարբոնատ եւ այլ կարևոր նորադրենալին տեղեր, որոնք շատ կարևոր էին այդ ժամանակ եւ պահանջված, ինչպես նաև Մոսկվայեն ժամանած մեր պատվիրած 10 ֆիքսատորները ոսկրային կոտրվածների համար, հոս կտեսնանք այն բոլոր տուփերը, այս տուփերը ամբողջը մեր օգնությունն են, ինչպես նաև ստերիլիզատորներ եւ այլ ապրանքներ, որոնք պահանջված էր հիվանդանոցներու կողմէ։ Սիրելի ներկաներ, ցեզ համար պատրաստած ենք ֆզիկ տեսանյութը պատերազմի ադոր հետևանքներու եւ մեր համայնքի անմիջական օգնության վերաբերյալ։ Այս տեսանյութի նպատակն է վերհիշել պատերազմական օրերը եւ մեր համայնքի կողմէ հրատապ կատարված օգնությունները։ Պետք է նշեմ, որ ընդհանրապես այս տեսակ օգնության կարևորությունն, արդյունավետությունն ու շարունակությունը կկայանա անով, որ դեպույն վրա նկարված վիդեոն եւ տեսանյութը կապացուցեն եւ ավելի արդյունավետ կդարձնեն այդ օգնության շարունակությունը։ Եվ կկարծեմ, որ այսօրվա իրականության մեջ ադիգա շատ կարևոր է, քանի որ նվիրատուն պետք է վստահ լա, որ իր տրամադրած ամեն բզդիկ գումարը պետք է հասնի հայ զինվորին, կամավորին եւ կամ աշխարհազորին։ Կխնդրեմ լրությամբ դիտենք այս տեսանյութը։ Mariterin kokusu
կհարածեք ու կհարվածեք ամենուր ամեններ ներկայեք դու հայոց մարդիկներ հայոց մարդիկներ մեր ասարամ մեր ճարվելային հայոց մարդիկներ ամենացավ Միշտ էլ այսպես բարևում ոնց որ դինալը Նպատակը ձեր թող չթուլանա Արդար գնդակը ձեր թող միշտ բազմանա Ասունքները ձեր թող հավերժ ամրանա Խմբերը ձեր թող միշտ հտանա Հայոց մարդիկներ մեր այսօրվան ամբեր ժանվելայի մեզ Հայոց մարդիկներ Զինվորներ հայոց մարդիկներ Ռոստոմի Այսօր ապարատներն են եկել Իսրայելի մեր հայկական համայնքից, Հայֆա քաղաքի Շնորհակալ ենք բոլորից հայոց մարդիկներ Հայոց մարդիկներ, ազատության սիրուն զավորջան զինվորներ Հայոց մարդիկներ, Ռոստոմի ու Դուրանի կաշվատիներ Վատնագատուր կհարվածով տաղլեք ու աղջիկներ Հայոց մարդիկներ Ռոստոմի ու Դուրանի կաշվատիներ Վատնագատուր կհարվածով Սա Իսրայելից Տեր Տիրայելի համայնքով այս ամենը հասցրել եմ Տեր այր Ես ամեն ինչ ասել եմ տեղը մարտականքից Շնորհակալություն մեր հայ համայնքին, Հայֆայի Մենք ուժեր ենք միացել Մեր սահմանափակ տղաների ապրանքը հասել է Շնորհակալություն Հայֆայի, հայ համայնքի և հաղթանակ բոլորի Այսպես ամեն հայի մասնակցան Սիրուտիկներ դյունոքեց և այլայի ուսեի շրջանի երկրորդ հայերին նախ դետորին երեխտագիտություն են հայտնի լեռնիկական աջակցության համար, որի կարիքն էր ամբողջ արձակությունի, էզի բոլորի շնորհակալություն հազարամատիկ փոխանցություններից և երկրի քննի ձերբերան Թավության
Այստեղ տեղադրած ենք այն հարյուրավոր մեր ունեցած նկարներն ընդհանրապես մի քանիսը, որոնց մեջ հստակ երևան այն իրերը, որոնց կարիքը ունեցած են Արցախի տարբեր շրջաններեն Հայաստան փոխադրված հայ ընտանիքները։ Անկողնային պարագաներն սկսյալ, մինչև հիգիենայի պարագաներ, սնունդ, նույնիսկ բզդիկներու ուրեմն գեր եւ այլ ապրանքներ։ Այս ընտանիքներու կարիքներու մասին տեղեկացած ենք իրենց մեր ուղակի, այցելելով եւ տեղույն վրա ծանոթանալով իրավիճակին։ Հայաստանի մեր օգնություն կազմակերպող թիմը գործած է շատ արագ եւ արդյունավետ։ Եղած են օրեր, որ միանգամայն, այսինքն մեկ օրվա մեջ 3 կամ 4 ընտանիք օգնություն ստացած են։ Եվ ադոր վկայությունն է մեր փուլերու արագ կազմակերպումը եւ կատարումը։ Եթե ուշադրություն դարձնեք Facebook-ի մեջ, ժամանակաշրջանի առումով, ժամանակների առումով, կտեսնեք, թե մի քանի օրվա տարբերությամբ քանի փուլ է ուրեմն կատարվում։ Հեշտ գործ չէր, սիրելիներ, սակայն ազգային պարտավորությունը մղեց բոլորիս ընելու անհնարն ու հնարավորը։ Պետք է շեշտել նաեւ այն փաստը, որ շատ անգամ մեր այցելող թիմի անդամները շատ հուզիչ եւ դժվար օրեր անցուցած են։ Նույնիսկ ինձ հետ կգապնվեին եւ գսեին, ինչու մեզ ուղարկես այդ տեսակ տեղեր, որովհետեւ գսեի շատ դժվար կանդրադառնա մեր վրա։ Բայց ճանապարհ չի կար, պետք է հնեին։ Քանի որ այն իրավիճակները եւ այն պատմությունները, որ արցախցիները կներկայացնեին կամ զոհված եւ անել կորած հերոսներու ընտանիքները կներկայացնեին, իրապես շատ դժվար եւ հուզիչ է։ Վիրավոր, զոհված, անետ կորած զինվորներն են կամավորները, աշխարհազորի անդամները։ Ոս նորեն կսեմ, ամենը պատկերված չեն, որովհետև չէին գրնար եւ չեն ուզել երկար դարձնել եւ մեկ քանի սլայդով ցույց տալ միայն նկարները, սակայն այս նկարներեն հայտնի է այն իրավիճակները, որոնք արդյունք են 44 օրվա պատերազմի։ Եվ այս բոլոր հերոսներուն մենք մեր համայնքը օգնություն տրամադրած է թե նյութական եւ թե դրամական ձևով։ Այցելելով եւ իրենց եւ կամ հեռահար կերպով խոսելով եւ ծանոթանալով իրենց կարիքներու մասին։ Հայաստանի մեջ մեր օգնության կազմակերպող թիմը նաեւ երբ որ կայցելեր իրենց ուրեմն օգնությունը կտրամադրեր, նաեւ գլսեր իրենց պատմությունը եւ փոխանցեր մեզ, որպեսզի մենք ունենանք այդ պատմությունները եւ դրանք ապագային նաև ներկայացվեն ձեզ։ Ոնց պատկերված է նաև, եթե ուշադրություն դարձնեք Հաշմանդամի սայլակ։ Այս երկու նկարը կատարված են Հայֆայի մեջ, իսկ այս երկու նկարը Հայաստանի մեջ։ Զինվորի տունն է, ասիկա, վերականգնողական կենտրոնը, իսկ Հայֆայի մեջ արաբ քրիստոնյա ընտանիքը կուզեմ երկու բառով խոսել այս սայլակի մասին, որովհետև ինձ համար ադիկա հրաշք էր։ Եթե չեմ սխալիր, փետրվարի 20-ն էր, կորոնավիրուսային ամենա ուրեմն սահմանափակումային օրերը, երբ ամեն տեղ գոց է, նույնիսկ արգելված է 1 կիլոմետր ավելի երթալ եւ այլն, պաստորեն ճշնամին գիտեր, երբ հարձակվեր Հայաստանի, Արցախի վրա եւ վստահ է, որ օգնությունները շատ դժվար պետք է հասնեին Հայաստան։ Երբ արդեն Էլիտեր Բաղդասարյանը, որ հիմա մեր մեջ է, ոնց նստած է Հայֆայի համայնքեն, հեռացայնեց ինձ եւ ասավ Տեր հայր, կա ընտանիք, որ ուզե էլեկտրական սայլակ նվիրել, Հաշմանդամի սայլակ։ Ես ինքը վստահ էր եւ գիտեր ինչի համար ինձ տելեֆոն հրավ, որտեղ ես պետք է ասեի, որ այո կուզենք, առանց հաշվի առնելու եւ խորելու, թե ինչպես պետք է ասիկա երթա Հայաստան։ Եվ ես բնականաբար հաջորդ օրը միասին կացինք, դեռ մեքենայի մեջ էր, երբ որ առինք փետրվար 21-ին, եւ նույն օրը ես հեռացայնեցի տարբեր մարդոց, որպեսզի հասկանամ կա հնարավորություն մոտ ապագայում գոնե այս սայլակը հասցնել Հայաստան, որ կծառայե կամ մեկ Հաշմանդամի կամ պաստորեն պիտի ծառայե շատ հաշմանդամներու եւ կամ վիրավոր զինվորներու զինվորի տան մեջ։ Եվ վերջապես գիշերը, երբ որ խոսեցի նորեն մեր մեջ է հիմա Լուսինե Ասկանյանի հետ, Տիկին Լուսինեի հետ, ինչու խոսեցի Լուսինեի հետ, որովհետև գիտեմ, որ Լուսինեն կապ ունի բժշկական туриզմի հետ, իր գործն է ադիգը։ Եվ
հարցրեցի Լուսինե, մենք այսպիսի սայլակ ունենք, կա հնարավորություն ինչ որ ձև, ինչ որ կերպ, ինչ որ ժամանակ հասցնել սա Հայաստան։ Ինձ ասավ, Տեր Հայր, գիտես, վաղը, այսինքն հաջորդ օրը։ Պարոն Ռուդոլֆ Մալխասյանը, որ բժշկական նպատակներով հայֆա էր, պիտի երթա Հայաստան, քանի որ թռիչքները քոց էին իր զավակի անձնական ինքնաթիռով, private jet-ով։ Ինձ համար այդ նորությունը ոչ միայն շոկ է, ուղղակի հրաշք է։ Ես ասեցի Լուսինե, եթե դու կարողանաս կազմակերպել այս սայլակի Հայաստան հասնելը, սա կարող ենք մենք անվանել հրաշք։ Եվ Լուսինեն կարողացավ մեծ դժվարությամբ կազմակերպել այս սայլակի Հայաստան հասնելը։ Ամսի 21-ին վերցրել ենք, 22-ին հասել է Հայաստան։ Շնորհակալ եմ այդ բանը եւ պատասխանատու աշխատանքի համար։ Շնորհակալ եմ նաեւ պարոն Ռուդոլֆին, որ ուզեց եւ ցանկեց ցանկություն հայտնեց այդ հարցով օգնել մեզ։ Չեմ կրնալ նաեւ չհիշել եւ չշեշտել շվեյցարիայեն Ռուդոլֆ Մալխասյանը կարևոր կհամարեմ նաև շեշտել շվեյցարիայեն հայֆացի հայորդի Միհրան Պարոնյանի կողմէ պատվիրված թվով 2100 առաջին օգնությամբ վիրակապելու մասին, պետք է ասեմ, $25,000 արժողությամբ, որոնք ուղարկված է Հայաստան պատերազմի թեժ օրերում մեր համայնքի խնդրանքով։ Եվ այդ վիրակապելու պատվիրման համար գործարարին Միհրան Պարոնյանին միջնորդած է մեր համայնքեն, եթե չեմ սխալին մեր մեջ է հիմա Սիրական Մաթոսյանը։ Խոսես իրան։ Խոս չէ։ Կատա։ Եվ այդ վիրակապերը գրկած է։ Վիրակապելու կարևորությունը կգայանար նրանում, որ այդ վիրակապերը ժամանակավորապես կգեցնեն արյունահոսությունը։ Անցնենք առաջ։ Այս սլայդի մեջ կներկայացնենք պատերազմի մասնակից այն զինվորներում եւ կամ իրենց այդ զինվորներու, կամավորներու, ընտանիքներու անդամներուն, որոնց ուսումնական շրջանակներու մեջ տրամադրված է օգնություն կոնկրետ հաստատություններու հետ աշխատանքի շնորհիվ։ Հրավերությունը երբեք արգելք չէր, որպեսզի երակողմ պայմանագրեր կնքվեին եւ այս զինվորները անցնեին ուսման, մեր ֆինանսավորման։ Այսինքն հոս վերոհիշյալ երրորդ ուղղությունն է, ուսումնականը, որի մանրամասն տեղեկությունները կգնաք մեր Facebook-ի մեջ են, այդ փուլերու մեջ են տեսնալ։ Մենք ոչ թե լոկ օգնության համար ասիկա արինք, սիրելիներ, այլ անոր համար, որպեսի նպատակը եղած է, որպեսի հայրենիքը համար թեկուզ մեկ ուսյալ զինվոր մը ունենալ եւ ադիկա կհամարենք ներդրում ապակայի մեջ։ Սիրելի հայրենակիցներ, ցանկացած պատերազմ անհետևանք չի մնալ։ Եվ ընդհանրապես ամենածանր հետևանքները կգրեն զոհվածներու, ընտանիքներու անդամները եւ մասնավորապես անոնց երեխաները։ Հոս մենք կտեսնանք հոգեբանական ուղղության, չորրորդ ուղղության առաջին ճամբարի նկարները։ Մենք վստահ ենք, որ կազմակերպված ճամբարը հիանալի խաղապար էր, որպեսզի զոհված հերոսներու երեխաները եւ կանայք հոգեբանական օգնություն ստանային այդ 6 օրերու ընթացքին։ 10 ընտանիք, այսինքն 10 զոհված հերոսներու զավակներ եւ կանայք օգտված են այդ 6 օրերու ընթացքին հոգեբան արտ-թերապևտի անմիջական աշխատությամբ այս ճամբարը։ Եվ մենք վստահ ենք, որ ադիկա շատ քիչ ժամանակաշրջան է, որ լուրջ փոփոխություններ տեղի ունենան եւ կամ հոգեբանական տրավմային իրենք դուրս կան։ Սակայն ինչպես գսեմ, կաթիլը փոքր է իրենով, բայց գրնա հադոր շատուցենեն չրեղեղ առաջանալ։ Այսինքն ամեն մեկ փոքրագույն օգնություն նույնիսկ գրնա հետակային ցանկալի արդյունք տալ։ Քանի մե պատկերներ ուղակի հոս մայրերն են, կաշխատին հոգեբան արտ-թերապևտի հետ, հոս կտեսնակ, թերապիաներն են, երեխաները թե ուսումնական եւ թե սպորտային այլ վարժանքներ են կատարում, ինչպես նաեւ հոգեբանի հետ ամենօրյա կտրվածքով ուրեմն անցած են օգնության այդ շրջանը։ Երկրորդ ճամբարն է նույն տրամաբանությամբ կազմակերպված եւ բացառապես մեր համայնքի կողմէ ֆինանսավորված։ Անշուշտ հարկ կհամարեմ շեշտել Բարի մամա կազմակերպության տնօրինության կողմէ
իդեմս Տիկին Մարինա Ադուլյանի այս կարևոր փուլերու համար զերծ դրամատրելը, որը ինքնին մասնակցություն է այս օգնությանը։ Մեզ ասած տեղեկություններով այս երկու ճամբարները դրական ազդեցություն եւ տրամադրություններու փոփոխություն տված են մայրերուն եւ երեխաներուն։ Մայրերը ադուր մասին անցամբ հայտնած են հոգեբանին Եվա Մարգարյանին, ով որ աշխատած է իրենց հետ։ Այսպիսի օգնությունները նույնպես կկարծենք, որ ներդրում են ապակայի մեջ։ Եվ քանի որ ես նաև այն կարծիքին եմ, որ ազգային գործունեության գլխավոր կետերեն մեկը պետք է լա հոգ տանել եւ բարձրացնել, գշեշտեմ, բարձրացնել հայրենիքի համար իրենց կյանքը նվիրաբերած հերոսներու, ընտանիքներու դերն ու կարևորությունը մեր ընկերային կյանքում։ Նորեն աշխատանքներ հոգեբանի հետ, ինչպես նաև երեխաների ամենօրյա վարժանքները։ Պատերազմը կանգ առավ ամանորեն մեկ ամիս առաջ եւ մեզ բոլորիս ոչ ցանկալի արդյունքներով։ Սակայն կար այլ մեկ մտահոգություն եւս, թե ինչպես ընել, որպեսզի հայ կորցրած փոքրիկները չզգային այն ծանրությունն ու ցավը, որը կզգային նույնադեն իրենց հարազատները եւ ինչու՞ չէ նաեւ ոնց նստած ամեն մեկ հայրենիքին։ Այդ պատճառով ծնվեց գաղափարը զոհված հերոսներու փոքրիկներու համար ամանորյա նվերներ պատրաստել, ինչին վստահաբար կսպասեին իրենք։ Վստիկները կսպասեն ձմեր պապին, չէ՞, գաղափար պապ ով է իրենց ձմեր պապին, իրենց հայրը, նվերներ բերող ով է, հայրը։ Ադիգա հեշտ գործ չէ, սակայն մեզ համար այն փոքր շատ է հեշտացավ այն օրոք, որ մենք մեր օգնություններու շնորհիվ բավականին տեղեկություն ունեինք մի քանի տասնյակ զոհվածներու ընտանիքներու վերաբերյալ, նույնիսկ հասցեներով։ Անշուշտ համագործակցած ենք նաև այս փուլերու մեջ, այս փուլի մեջ մենք հայ կազմակերպության հետ, իդեմս հիմնադիր տնօրեն Հայկ Մանուկյանի, որը հանձնարարավ կազմակերպել նվերներու մեծ մասի ուրեմն տրամադրումը 200 փոքրիկներու, զոհվածներու փոքրիկներու իրենց իսկ կողմից կազմակերպված ուրեմն ամանորյա միջոցառման ժամանակ։ Իսկ Մուսալերի տպարանը, երբ մեր օգնության թիմի ակտիվ անդամներեն Ասատուր Բաջանեն, Ասատուր Սարգսակ Բաջանեն գիծավ տեղեկացան ուրեմն այս ծրագրի մասին, անվճար տրամադրեցին մեզի իրենց տպարանի կողմէ մեր համայնքի անունով այս շնորհավորական լոգոները եւ մենք փակցուցինք ուրեմն այս բոլոր նվերներու վրա ուրեմն տոբրակներու վրա եւ նվիրեցինք, որպեսզի փոքրիկները տեսնեն գնալա չհասկանան, բայց իրենց ծնողները հասկանան, որ հեռավոր Հայֆայեն իրենց մասին ոգ տանող կա։ Փաստորեն 300 զոհված հերոսներու երեխաներ մեր համայնքի կողմէ նվերներ ստացան։ Ստացականներ տարբեր եղել են, որոնք մեզ տրամադրված են մեր օգնության ընթացքին, եւ այդ ամենը մանրամասնորեն, հոս ամեն ստացականները չեն, ստացականները շատ են։ Այս ամենը կխոսի մեր գործունեության թափանցիկության վերաբերյալ, ինչը շատ կարևոր է եւ կարծեմ օրինակելի է այլոց համար։ Անշուշտ բոլոր ստացականները, ինչպես նշեցի, հոս չեն եւ ասիկա նաեւ կվկայե մանրակրկիտ աշխատանքի մասին։ Այսինքն եթե ապրանքը գարնեինք, մենք կպահանջեինք, եթե չունեն օրինական թուղթ ինքը, ուրեմն կպահանջեինք Հայաստանի մեջ հնարավոր է որ կան փոքր խանութներ, որոնք դեռ չունեն թուղթ, որ մեզ տրամադրեն այսպիսի կնիկով, կգրեին, որ ես այսինչ բանը ծախելով այս համայնքի վրա, ստացած եմ այսչափ գումար եւ այլն, կամ օրինակ վագաֆարմեն այս ամբողջ ուրեմն տրամադրված տեղերը, անուններով եւ ամեն ինչով եւ գումարով։ Ոսկրված է Հայֆայի համայնքը, պատվիրած է ասենք թե 43 քնապարկ եւ վճարած այսքան փող եւ այլն։ Այս բոլոր ստացականները ուրեմն պահանջած են, որպեսզի մեր նվիրատուն տեսնա եւ վստահանա, որ իրապես իր դրամը զինվորի համար կծառայե։ Ծանոթներու, ընկերներու կողմէ, որոնց անունները մեկ առ մեկ մենք համարակալած ենք WhatsApp-յան խումբի մեջ, կտեսնայինք, չէ, կգրեինք 125-րդ մարդը, այսինչն այսչափ դրամ տվավ եւ այլն։ Այսինքն ամեն մեկը գնա
նայել եւ տեսնել ով վճարեց, որ չափ վճարեց եւ մենք ոսպետ չէ ուրեմն նշենք, սակայն բնական է որ պետք է լայն անցինք կամավորներ, ովքեր թե Հայաստանի մեջ եւ թե Իսրայելի մեջ պետք է մեզ օգտակարը լային այս ազգային պարտականությունը սրբությամբ եւ ամենայն պատասխանատվությամբ կատարելու համար։ Չէ որ ազգային այսպիսի ծրագրերու մեջ միասնական աշխատանք կպահանջվի։ Ժողովրդական խոսք ունենք, չէ՞ կսեն մեկ ձեռքով ծափ չես կրնար զարնել։ Ուրեմն ահավասիկ նշենք այն անձանց, ովքեր մշտական եւ ակտիվ աշխատանք տարած են այս ողջ մեկ տարվա ընթացքին։ Հայաստանի մեջ Տեր Սերովեկ Քահանա Պատվականյանը եւ Տեր Գալուս Քահանա Սահակյանը վտանգը մահը աշների առաջ մեր ապրանքը մեքենաների մեջ տարել հասցրել են սահման։ Այդ խոսացողը որ կսեր այս ապրանքը Տեր Տիրայրի համայնքով վերավ Տեր Սերովեկ Քահանան էր որ կխոսեր։ Ասատուր Սարգսակ Բալջյան, Նարեկ Սարգսակ Մկրտչյան, Կարեն Խաչատրյան, Լևոն Եղիազարյան, Աշոտ Դավթյան, Աշոտ Փոխգնդապետ Զախարյան, Սոնա Մելիք Քարամյան եւ Էլկա գեղեցկության սրահի ողջ անձնակազմը, ովքեր կպատրաստեին եւ կփաթեթավորեին այդ իրենց գործը մեկ կողմ էին թողել, գեղեցկացող կամ բան չի կար այդ օրերում, պատերազմական օրեր էր, բոլորը կզբաղեին միայն ովքեր որ անշուշտ գուզեին եւ կցանկանային օգնել միայն պատերազմով։ Եվ այս անձինք ուրեմն կազմակերպված են պատերազմեն հետո հերոսներու, զոհվածներու եւ անհետ կորածներու եւ արցախցիներու ընտանիքներուն այցելելով եւ օգնելով։ Հայֆայի մեջ Հոմենըթմենի Հայֆայի մասնաճյուղի վարչություն իդեմս ատենապետ ընկեր Երեմ Լափաջյանի, Հոմի Հայֆայի մասնաճյուղի վարչություն իդեմս ատենապետուի Տիկին Նվարդ Շահինյանի, շնորհակալ եմ ձեզ որ պատերազմի սկսելուն պես կապնվեցա ձեզ հետ եւ ասի որ գխորին որ պետք է մենք արագ ձևով տրամահավաք ունենք եւ ձեզ մեծ դրական պատասխանը ստացա եւ դուք ալ հայտարարություններու միջոցով կազմակերպեցիք միասնաբար որ ասիգա շատ արագ կատարվի եւ իզարմանս ինձ ես 4-5 օր չեմ գրծած տունել ելել որտեվ ամեն ժամ կամ ամեն 5 վայրկյան տելեֆոն գնեին դուք էիք բոլորը դեր այդ տունես դրամպիտ բերեն դեր այդ տունես դրամպիտ եւ այդ ձևով ուրեմն շնորհակալ եմ ձեզ որ միշտ կներկայացնեի որ ասինչ ընտանիքին այսինչ օգնությունը պիտանք եւ անշուշտ Երեմին եւ Նվարդին եւ մյուսներուն վարչականներուն գսեին դեր հայ եթե դու գիտես պետք է մենք համաձայն ենք եւ միասնաբար այս հարցը առաջ տանանք Աշոտ Մաղաքյանը ոս չէ Աֆրիկա է իր դիկինն է ստեղ Ջուլիետան Աշոտ Մաղաքյանը երբ որ ես հայտարարեցի WhatsApp-ի մեջ որ պետք է ուրեմն դրամավար գնենք զանգահարեց ինձ WhatsApp-ով Աֆրիկա է հեսա դեր հայ Ինչով գրնամ քեզ օգտակարել ասի Աշոտ դրամավար գնենք ուրիշ բան չեմ գիտել ասա լավ կորոնավիրուս է ամեն ինչ կոց է ամեն տեղ կոց է բանկաներ change-եր չեմ գիտել ոսարկիլված է հոն չես գրնար ամեն ինչ կստուգվի պատերազմական օրեր Հայաստանի մեջ գրնան հետևել ասոր անոր եւ այլն Սա իմ օգնությունս քեզի, որ կգնամ առաջարկել եւ վստահ եմ ադոր պետք շատ ունիս կարիքը եւ ես չէի խորած ադոր մասին։ Դեռ դրամ կհավաքենք։ Սա ինչ որ կհավաքես իմ օգնությունս այս է։ Ու դա Հայֆայի մեջ այսինչ տեղը եւ նույն վարքյանին կամ 1 ժամ հետո Հայաստանի մեջ կստանաս նույն դրամը քո վստահված անձի միջոցով։ Ասկե մեծ օգնություն ինձ համար չէր գտնվել։ Անոր համար շատերը կզարմանային իսկ ասեին ինչպես դուք ապրանքը այդչափ արագ կհասցնեք Հայաստան, ասեմ եղբայր մենք Հայաստան ապրանք չենք ճամփած երբեք։ Միակ ապրանքը սայլակն էր։ Մենք ճանապարհած ենք դրամը։ Շատ արագ, ինչպես կսեի գաղտնիք է։ Հիմա դուք գիտեք։ Ձեզ համար գաղտնիք չէ, սակայն այո։ Նույնիսկ արաբ հաղորդաներ ժուրնալիստներ գուքային եւ գահարցնեին այդ պատերազմի մասին ուրեմն հարցազրույց գտեին լավ ինչպես դրամը աճապ գվերգեք եւ օգնություն գսեի գներեք բայց չեմ գնարա դիգացես ինքս որովհետեւ չխափանվի մեր ճանապարհը չխանգարեք մեզ Արամ Մովսիսյան մենք դուք Արամը մեր մեջ նստած է հիմա եւ Արամին լուր եւ հանգիստ եւ անցային աշխատանքը մեծ օգուտ տված է ինձ եւ այս ընդհանուր օգնության ծրագրին նամանավանդ ուսումնական ծրագրերու շրջանակներու մեջ շնորհակալ եմ Արամ ջան քեզ որ միշտ ամեն ձևով
Պատրաստների եւ նույնիսկ այս մացեգետի այս ներկայացման համար Արամը շատ օգնություն տրամադրած է ինձ իր խորհուրդներով, իր ճանապարհներով, թե ինչպես կազմակերպվի եւ այլն եւ միշտ ամեն ժամանակ որ ժամին որ հարցեր ունեի կուտայի եւ մեծ սիրով եւ վերջը գսեմ թե ուր նաեւ աշխատած ենք Արամի հետ։ Այևոս մեկնարկած ձեզի ծանոթ է այդ մարդը։ Նաև կգնեք չեն գնար չհիշել նաև այն անցանց, ովքեր թեկուզ և մեկ վիրավոր զինվորի կամ տարիքի մեջ գտնվող արցախցի ընտանիքի համար ինձ տեղեկություն տրամադրած են, որպեսզի մենք օգնություն տրամադրենք իրենց։ Շնորհակալ եմ Սիրական Մատոսյանին, միշտ ակտիվ ամեն օր տելեֆոն ուներ, դեր այր ասնդանիքին ազինվորի մեկ հատ նայում, դրան այդ մյուսը ինչ կեղավ, դրան Այսինքն ինձ համար իրոք շատ կարևոր էր, նաև օրորդ Նատալի Թերզյանին, չեմ գիտեր եթե ոս է, օրորդ Նվարդ Սողոմոնյանին, ովքեր վարված հայրենասիրական զգացումները ելնելով, ուրեմն միշտ տելեֆոն գնեին կամ կղրգեին ինձ հերոսներու հասցեներ կամ նկարներ, որպեսզի ես հասկնամ իրենց ինչ օգնություն պետք է։ Էդուարդ Միրզոյան, Արմեն Արտեմյան, Սիփան Արտեմյան, Դավիթ Նալբանդյան եւ կներեք անոնց, ովքեր որ չեմ հիշել կամ շատ ինֆորմացիա կան կողմս, ներողություն կխնդրեմ, կխոնարհվին բոլոր անոնց առջև, ովքեր մեկ փոքրիկ օգնություն նույնիսկ տրամադրեցին։ Ասիկա այն բոլոր հասարակական եւ բարեգործական կազմակերպություններու ցանկն է, որոնց հետ աշխատած ենք եւ որոնց միջոցով շատ հայրենիներ օգտված են մեր օգնութենեն։ Նշենք կանոնները։ Լսողության խանգարումներ ունեցող երեխաներու հատուկ կրթահամալիր ՕԱԿ ընդունած էին գրեթե 120 արցախցի ընտանիք, ոչ մեկ կապ չունի իրենց կրթահամալերի հետ, բայց օգնություն կուտային եւ մենք 120-ել 60-ը որ մնացած էին, մենք իրենց օգնություն տրամադրած ենք տարբեր ապրանքներու միջոցով, կամ փուլերու մեջ կրնակ հետևել։ Աջակցություն վիրավոր զինվորների եւ զինվորական հաշմանդամների բարեգործական հասարակական կազմակերպություն զինվորի տունն է, որ սայլակը նվիրեցին եւ անշուշտ համապատասխան պայմանագիր կնքեցին նվիրատվության։ Կոջոյան դիզայնի դպրոց ստուդիա ուսումնական ծրագրերու մեջ որ ցույց տվի մեր ուրեմն այն աշակերտները, զինվորները, գրված եւ վիրավոր զինվորները այս հաստատությունեն օգտված են ուրեմն ծրագրավորման դասընթացներ եւ այլ դասընթացներ, երազանքի ճանապարհով սոցիալ բարեգործական հասարակական կազմակերպություն, որոնց հետ միասին մենք գրցանք օգնության հասնել Արցախը եկած կարիքավոր ընտանիքներուն, զոհված հերոսներու կարիքավոր ընտանիքներուն։ Մենք հայ ենք, Միացյալ բարեգործական հիմնադրամ, կներեք, հիշեցի անցյալ սլայդի մեջ, օգնություն տրամադրեցինք իրենց միջոցով այն 200 երեխաներուն նվերները, մենք ու մենք հասարական կազմակերպություն նորեն ուսումնական շրջաններու մեջ աշխատած ենք իրենց հետ, Մուսալերի տպագրատուն, լսեցիք այդ լոգոները տպող տպագրատունն է և Բարի Մամա բարեգործական հասարակական կազմակերպություն, որոնց հետ աշխատած ենք հոգեբանական ծրագրերու շրջանակներում և ուսումնական կներեք օրինակ Բարի Մամա կազմակերպության հետ մի կարևոր ուսումնական և հոգեբանական ինչ-որտեղ օգնություն հրացենք, որ կար զոհված հերոս, անուն չեմ հիշել կամ մեր փուլերու մեջ, ուներ գինը և երկու բզդիկ ուներ, մեկը Դաունի համախտանիշով հիվանդ և Գաբրեին Աբովյանի շարժական տնակի մեջ, ինչպես պետք է աշխատեին և հացի տրամ վաստակեին այս ընտանիքը։ Այս կազմակերպության հետ մենք գնեցինք կարի մեքենա, վճարեցինք 3 ամսվա ուսման վարձը կարելու, ինչպես նաև Աբովյան Երևան ճանապարհածախսը։ Եվ վերջավորության կարի մեքենան կմնա իրեն եւ ինքը գնա տան պայմաններու մեջ ուրեմն կարել եւ դրան վաստակել։ Այդ ձևով իր ապրուստը ապահովել։ Մեր օգնության քարտեզը։ Մեր կողմէ պատրաստված այն քարտեզն է, որու մեջ կապույտ գիծերով կտեսնակ բոլոր ուղղությունները դեպի Արցախի տարբեր շրջաններ
Աղդամ, Մարտունի, Ասկերան, Շուշի, Հադրուտ, Ստեփանակերտ, Մարտակերտ, Կովսական, Սանասար, Ջրական, բայց պարտադիր չէ ամեն քաղաք օգնություն երթար։ Երթար օրինակ Մարտունի կբաժնվեր մնացյալ տեղերը կամ գազներ Ստեփանակերտ եւ կբաժնվեր Ասսեվով։ Եվ կամ կարմիր գիծերով Հայաստանի տարբեր մարզեր որպեսի պատկերացում կազմեք թե ինչպիսի լայն տարածության մեջ մենք սփռված ենք, այսինքն այցելություններով Երևան, Էջմիածին, Արմավիր, Աբովյան, Աշտարակ, Արարատ, Արտաշատ, Եղվարդ, Վարդենիս, Վանաձոր, Թալին, Ապարան, Սիսիան, Գորիս, Կապան, Ալավերդի ուղղակի այցելություններ կատարված են եւ դրամական եւ նյութական օգնություն տրամադրված է։ Ամենակարևոր հատվածներից մեկը։ Ինչպես նշեցինք, օգնություն հայ զինվորի ծրագիրը բաժանած ենք 4 ուղղություններու մեջ։ Իսկ օգնության ծախսերը բաժանած ենք 3 կատեգորիաներու մեջ։ Պատերազմ եւ բուժ հաստատություններ ծախսված է $38,796, անհատական օգնություն, որու մեջ կմտնային արցախցիները, զոհված հերոսները, ինչպես նաև վիրավոր եւ անհետ կորածներու ընտանիքները $24,415 եւ հոգեբանական եւ ուսումնականը, որը պայմանականորեն ապագա անվանած ենք 8,094։ Շեշտեմ, որ ասոնք 50 փուլերը փախկացած օգնության ընդհանուր ծավալն է։ Մենք այս օգնությունն է, այս մացեգետի, այս ցուցադրության կազմակերպման ընթացքին դեռ 2 փուլ կատարած ենք։ 50 փուլերը միասին ծախսերը կկազմեն $71,305։ Ես կխնդրեմ ծափահարեք, որտեղ այս փոքրիկ համայնքի համար աննախադեպ օգնություն էր, աննախադեպ։ Անշուշտ պետք է շեշտեմ, որ մեզ միացած են նաև Երուսաղեմեն, Յաֆայեն, Թել Ավիվեն եւ այլ վայրերը անձինք եւ ընտանիքներ, օրինակ Գրիգորյանները հոսեն եւ ուրախ եմ որ եկան, որոնք մասնակցած են ակտիվ կերպով եւ հյուսային շրջաններ են անշուշտ։ Իսկ այն 2 փուլերը, որ արդեն կատարված են եւ կշարունակվեն, եթե միացնենք այս թիվին, եթե չեմ սխալի, 51 եւ 52-րդ փուլը միասին գրեթե $2,000 կներ, միասին կլա $73,300 օգնություն հայ զինվորին, կամավորին, աշխատազորին եւ արցախցիներին։ Որպեսզի ավելի հասկանալի դառնա եւ տոկոսային հարաբերությամբ դիագրամի տեսքով մենք ցույց կտանք մեր օգնության իսկությունը։ Բնականաբար 55%-ը $30,796 պատերազմ եւ բուժ հաստատություններ, որը կներառե 16 փուլ։ Մեկ են 16 փուլ։ Իսկ 16-ին 50 փուլը, ուրեմն 34%-ը անհատական օգնությունն է, արցախցիներ, անհետ կորածներ, զոհված եւ վիրավոր հերոսներ ու տանիքներ $24,415, իսկ ուսումնականն ու հոգեբանականը, որ բնականաբար ավելի քիչ պիտի լինեն 5 եւ 6%, միասին 11%։ Առաջինը հիմնական անհրաժեշտ օգնությունն է, որ ուղղված է պատերազմի դաշտ եւ օպերատիվ կերպով կատարված է դրամավարկ եւ ապրանքները գրկված են պատերազմի դաշտ եւ բնական է, որ այդ օր ծախսը ավելի շատ պիտի լինի, նաեւ հիվանդանոցներում չմոռնան։ Իսկ երկրորդը անհատական օգնությունն է, այսինքն երկրորդ անհրաժեշտ օգնությունն է, ասիկա։ Մենք չէինք գնալ անտարբեր գտնվել այն իրավիճակի հանդեպ, որը առաջացավ ուղղակի պատերազմեն հետո։ Եվ պետք է գործեինք նույն արագությամբ։ Իսկ երրորդ եւ չորրորդ ուղղությունները տրամաբանորեն ավելի պակաս գումար պահանջեցին կամ ծախսվեց ադոնց վրա, որովհետեւ վերջավորության գրեթե եղան ադոնք եւ պետք է ընդգծեմ այն փաստը, որ հոգեբանականը եւ ուսումնականը ապակային պետք է մեծացնել ասոնց օգնությունները։ Ես միայն մեր համայնքի մասին չեմ խոսի։ Կխոսեմ ընդհանուր հայոց, հայ ազգի գործունեության վերաբերյալ։ Եթե ուսումնականն ու հոգեբանականը մենք մեծացնենք ազգովի, ասոր վրա աշխատենք, բնականաբար պիտի պակասեն ուրեմն այս կարմիրն ու կանաչը։ Եվ այն ժամանակ, երբ որ սրանք պակասեն, արդեն ավելի լավ կլինի մեր ազգի ընդհանուր վիճակը։
Եվ գավատանք, որ 11% փաստորեն մեր այս փոքրիկ համայնքի կողմեն ներդրում կատարված է ավակայի մեջ։ Օրինակ ճամբարի 6 օրերի ընթացքին, ինչպես հիշեցի, մայրերը եւ երեխաները հոգեբանական դրական փոփոխություններ ստացած են։ Եթե մեր կողմը, մեր օգնության ուրեմն միջոցով մեկ զինվոր միայն ուրեմն ավակային կայանա իր ուսման մեջ եւ հայտնի մեկը լավ, որ գրնա օգուտ տալ հայացքին, հաշվի բերեք, որ դուք թեկուզ թողելա 5%-ով ներդրում ունեք այդ անձի կայացման մեջ։ Ինչպես նշեցինք, օգնության թափանցիկությունը անչափ կարևոր է թե նվիրատուի եւ թե նվիրատվությունը կազմակերպողներու համար։ Քանի որ պատերազմի ադեն ուր կյանքի եւ մահու կռիվ է հանուն հայրենիքի, սրբորեն եւ ամենայն պատասխանատվությամբ պետք է պահպանվի հայրենիքի պաշտպանին ուղղված թեկուզ մեկ լուման եւ չգողացվի։ Որովհետեւ ես անձամբ այն կարծիքին եմ, որ պատերազմի ընթացքին սեփական երկիրը դավաճանողը հավասար է նույն պատերազմի ընթացքի եւ ատկե հետո զինվորի համար հավաքված գումարը եւ կամ ուղարկված ապրանքը ուրեմն գողացողի։ Նույն դավաճանն է, առանց որևէ տարբերության։ Ոնց կան այն ծրարները, մի քանիսը շատ են, ասեմ ձեզ, որ շատ են, բայց մեկ սլայդի մեջ աչքապը գրծա տեղավորել ծրարները, որոնց վրա գրված է օրինակ Իսրայելի Հայֆա քաղաքի հայամայնքի կողմէ 150,000 դրամ օգնություն հերոս զոհված կամ վիրավոր այսինչի ընտանիքին սիրով եւ խոնարհումով եւ ամեր թիմի անդամները գերթային հարցերն կուտային ընտանիքի եւ կլսեին պատմությունները եւ ոնց փոխանցված եթե չեն գրծած հասնել օրինակ Գորիս կամ Կապան կամ Ալավերդի մենք փոխանցում կատարած ենք ուրեմն եւ իրենց հաշվի համարի եւ տակը նշանաբանը գրած է թե ինչի համար այսինքն հերոսին Հայֆայի հայամայնքի կողմեն այսինքն ես հանած եմ մենք Excel-ի մեջ ձեզ ասեմ որ թե նվիրատուները եւ թե տրամադրված ուրեմն օգնությունները թե ինչի համար ինչ ծախսված է որուն համար որչափ Excel-ի մեջ ամեն ինչ կա երբ որ ուզենք գնանք հանել օրինակ քնապարկերու համար որչափ ծախսվեցավ այս ժամանակաշրջանին այսինչ տեղը որչափ գնաց ամեն ինչ կարգ ու կանոնով կատարված է Շնորհակալագրեր այս շնորհակալագրերը սիրելիներ եւ սիրելի հանգանակության մասնակիցներ թե Հայֆայի հայամայնք է եւ թե մեզ միացած այլ համայնքներու հայրենիքներ կպատկանեն միմիայն ձեզ ասոնք առանց որևէ բարձրանքի կարելի է ասել որ արդյունքն են այն օգնության որը հաջողությամբ կատարված է մեր բոլորի կողմից արիթը օգտագործելով կուզեմ իմ շնորհակալության խոսքը ինչպես նաեւ խոնարհումս հայտնել այն բոլոր հայրենիքներուն ովքեր մեծ ողջավորությամբ եւ պատրաստակամությամբ մասնակցեցան այս դրամահավաքին հատուկ շնորհակալություն առանց անուններ հայտնելու որովհետեւ WhatsApp-ի մեջ անունները հայտնի են այն հայրենիքներին ովքեր վստահելով եւ հավատալով ամբողջ մեկ տարվա ընթացքին մշտապես իրենց լուման ներդրած են այս ծրագրի մեջ շնորհակալություն նաեւ Իսրայելի այն քաղաքացիներին ոչ հայ ովքեր չլինելով հայ իրենց ընկերներու եւ բարեկամներու համար մասնակցած են հայ զինվորի նվիրատվությունը ի պատիվ ձեզ իրենց ընկերների ինչպես նաեւ կային մարդիկ Իսրայելի այլ քաղաքացիներ որոնք ուղղակի սիմպաթիա ունեն հայ ազգի հանդեպ Աստված թող օրհնի եւ իր շնորհներով զարդարի բոլորին ավարտելով մեկ տարվա հայ զինվորին օգնության ներկայացման ամփոփումը պատրաստած ենք փոքրիկ տեսանյութ որու մեջ ցույց կտրվի ուրեմն երկուքեն 4-րդ ուղղություններու մեր ուղղակի կատարած օգնություններու մասի վիդեոներ եւ նկարներ կխնդրեմ լրությամբ դիտեք եւ վերջավորությամբ մեր համայնքի եւ ձեր բոլորի համար մեր պատրաստած եթե կարելի է ասել չեմ շատ համարձակիր ադիկա ասել անակնկալ բայց գնալ անակնկալ է նաեւ անակնկալ ունենք բստիկ որը կգործեմ որ պիտի հավանենք եւ ադով իբրև մնայուն պատմություն կեզրափակվի մեր օգնության մեկ տարվա աշխատանքը համեցեք դիտելու
որ արևը խաբարի Երբևից է տեսել եք որ քարը բողոքի Ես եղել եմ քար 30 տարի Իմ ապրած կյանքը ամեն մեկը չի կարա ապրի Ես տեսել եմ ցավ, ես տեսել եմ սով Ես տեսել եմ պատերազմ, եղել եմ վիրավոր Եղել եմ սգավոր, եղել եմ թունավոր Եղել եմ խոր գնաց, ես բուժել եմ կարելով Ու այդ պահին երբ ինձ թվում էր երեք չկա Երազում ինձ ու գալիս ամի փոքրիկ տղա Մոտ 3 տարեկան, դեմքն ինձ նման Առաջ շոր ու կոշիկ, դերը խաղալիքն ամեկնում ախաղալիկը ու նայում աչքերիս Հարցնում այրկու բան, նայում անցալից էր առաջինը հարցերեց անիս տարին քունը Երկրորդը հարցերեց թե որտեղ է իմ տունը Սս նույն ահնու 3 տարեկանը կանդը բաստանը Նույն նկարներ բայց կիսա այրված Էդ այն ժամանակ էր երբ բոլորը կային հարազատներ Կար խաղաղություն բոլորս միասին էինք մեր ընտանիքում Հետո ամեն ինչ հարնվեց տունը մոխրացավ այդ ընտանիքում Ծուխը բարձրացավ մեկը վիրավոր մեկը հեռացավ Մեկը բեկորից վրգվել չկարողացավ Մեկը վախեցած մեկը խելագար մեկը քարերի տակից ձերքը չկարողացավ տալ Ու անընդհատ ինձ համոզում է որ լավ կլինի հարթ կլինի պատերազմը չի լինի Երազում եմ ունենալ սեփական անկյուն որտեղ կնեմ հանգիստ անունը դնեմ սորում Բարոյ Խոսե Գրիգորյանը պստիկ բանը պետք է սա և ես պիտի շարունակեմ Հանածին տարի պիտի գամ Բարի իրիկուն իմ շատ սիրելի հայեր Այսօր ինձի համար ինչքան որը լավ դժվար օր է, բայց մյուս կողմը շատ հբարտ վստահ, որ այսքան վստահ գրնամ զգալ, որ մեր օգնությունները վստահաբար դեր հասան, ինչպես այսինքն շատ կարևոր է բոլորին ամեն մի փոքր ռոմանը, որ այսինքն ուզեց հայրենիքի նվիրե, մեր հերոս դեր հայրի օգնությամբ իմ փոքր նվերը ուզեմ հայտնել Երուսալեմին հաղթահարի Շնորհակալ եմ դեր այս գործում դաս, եւ քո շնորհիվ մենք այսօր բոլորս հոսք միասին հավաքված ենք եւ մեր սրտի խոսքը ինչ որ անենք մեր հայրենիքի համար շատ փոքր է։ Այսինքն շնորհակալ եմ որ դուք այդ միջնորդի եղաք։ Շնորհակալություն ձեզ, դուք որ չնայեք, ես անզոր եմ, իմ ձեռքերը կապված են։ Սիրելի ներկաները, Ինչպես տեսակ և լսեցիք, շնորհակալություն Սուսեն։ Ինչպես տեսակ և լսեցիք 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախյան պատերազմի սկսելուն պես Հայֆայի հայ համայնքը աննախադեպ դրամավարկ և օգնություն կազմակերպեց։ Խոսեցինք նաև, որ մեկ տարվա ընթացքին կատարված օգնություններում մանրամասն
տեղեկությունները ներկայացված են 50 իրար հաջորդող փուլերու մեջ եւ քանի որ այս փոքրիկ սակայն կազմակերպված, պիտի շեշտեմ, կազմակերպված համայնքը չանք չէ խնայած հայ զինվորին եւ հայրենիքին օգնության հասնելու սրբազան գործին, մենք որոշեցինք այն դարձնել մի մնայուն պատմություն այս փոքրիկ գրքույկի տեսքով։ Երկարատև աշխատանքներեն եւ պատրաստելեն հետո գրքույկի ստեղծման գաղափարը հայտնեցի Երուսաղեմի հայ պատրիարք Տեր Նուրհան arczepiskopos Մանուկյանին եւ խնդրեցի, եթե հնարավոր է այն տպագրել Երուսաղեմի հայոց պատրիարքության տպարանի մեջ եւ բացատրեցի, որ նպատակս լոկ տպագրելը չէ։ Նպատակս է երկու նպատակ ունի, ասի որ կհետապնդե այս գրքույկը։ Սի սրբազան, կուզեմ, որ նախ Հայֆայի այս աննախադեպ օգնությունը, կազմակերպվածությունը լավ մնայուն պատմություն իրենց սերունդներու համար, որպեսի ասիկա հիշելով եւ ունենալով իրենց կող այդ պատմությունը, ինչու՞ չէ ապագային իրենք կրկնեն ատիկ ասեն, որ մեր հայրերը, մեր պապերը հրած են ասիկա, մենք հալ ինչու չեն գտնալնել։ Ինչպես նաեւ երկրորդ նպատակս, որ այս գիրքը ինքնին դառնա օգնություն մանավանդ այս մայթունավտան իրավիճակներու մեջ։ Ես անշուշտ չէի գիտեր, թե ինչ պետք է լար 3 օր առաջ Հայաստանի մեջ, սակայն կարծես թե Աստուծո նախախնամությամբ այնպես եղավ, որ այսօր մեզ պետք է, որ այս գրքույկեն ստացված սիմվոլիկ նշանակված 100 շեկել գումարը գնա եւ շարունակությունը լա մեր հերոսներուն եւ զինվորներուն եւ դեռ չենք գիտեր թե մեզ ինչ կսպասվի մոտակա օրերուն կամ ամիսներուն։ Կհուսանք եւ կհավատանք եւ կաղոթենք, որ ամեն ինչ լավ է լա մեր ազգի հանդեպ։ Սակայն նորեն կրկնեմ, պայթունավտանգ իրավիճակ է մեր հայրենիքի մեջ։ Սրբազան հայրը ոչ միայն դրական արձագանքեց այս գաղափարին, այլև ըսավ մենք հայոց պատրիարքության անունեն 100 օրինակ կտպենք եւ կնվիրենք Հայֆայի համայնքին եւ դուք ադիգա շինեք իբրև ուրեմն օգնություն Հայաստանի եւ հայ զինվորին։ Փաստորեն, սիրելիներ, մեր համայնքի կողմէ կատարված օգնություններու արդյունքը ինքնին օգնություն կդառնա հայ զինվորի համար եւ կծառայե նույն նպատակին, որի կարիքը վստահ եմ կա նաեւ այս օրերում։ Արդեն ունենք շատ օրինակ ամանորյա ծրագրեր զոհված հերոսներու փոքրիկներու համար, սակայն ամենակարևորը, որ մենք պատրաստ ըլանք այսօր ինչ որ միջնչին գումարով, որ եթե բան նպատահի, մենք նորեն հասնենք, մեկ զինվորի կոշիկը կամ քնապարկը կամ չեմ գիտեր, քաղցրավենիքը հասցնենք իրենց եւ գոնե խիղներս հանգիստ ըլա, գիտնանք, որ բանովը օգնեցին։ Գրքույկի մեջ ներկայացված է մեր օգնության ամբողջ գործունեությունը, 50 փուլերը, ըստ ժամանակացույցի եւ փուլերի։ Բոլոր նվիրատուները, ովքեր մասնակցած են դրամահավաքին, իրենց անունները կգնան գտնալ այս գրքույկի մեջ։ Նաեւ այն բոլոր կազմակերպությունները, որ հիշեցին, այն բոլոր անձինք, ովքեր աշխատած են մեր հետ եւ ակտիվ աշխատանք տարած են, ամեն ինչ որ խոսեցի հոս, ավելի մանրամասն եւ կոնկրետ փուլերով ներկայացված են այս գրքույկի մեջ։ Գրքույկի կազմը սիրելիներ պատահական չէ։ Երկար խորհումները եւ խորհրդատվությունները հետո Արամ Մովսիսյանի հետ, Արամ շնորհակալ եմ, որ օգնությունը եւ կխնդրեմ անունը ինձ ասես այն աղջկա դիզայների, ես ամեն անգամ մոռանում եմ սա։ Ուղղակի նվիրատվություն իր կողմից մեր տված նկարներով, որ պատահական չէ, հիմա կբացատրեմ, ուրեմն այս դիզայնը ուրեմն շինեց այդ աղջիկը եւ մենք շատ հավանեցինք, ուրեմն ասեմ Արցախի հերոս բոլորիդ հայտնի կրծեր սերժանտ հրետանավոր Ալբերտ Հովհաննիսյանի հայտնի նկարն է, որը կպատկերի հայի անկոտրում հզոր ոգի եւ իր կյանքի գնով սրբազան հողը եւ հայրենիքը պաշտպանողի։ Հայֆայի Սուրբ Եղիա եկեղեցին է, նորակառույց ուրեմն խորանը, որը կպատկեր է հայրենիքի վերաշինության եւ նոր կյանքի հույսը։
Մոմը հիշատակի լուր խորհրդանիշն է նահատակված հայրենիներու համար։ Իսկ երագույնի, որ նորեն պատահական չէ հոս, այս ծիրանագույնի երկար ըլլալը կնշանակե, որ մենք ասկովի թե շատ աշխատանք ունենք կատարելու հանուն Հայաստանի և հանուն հայազգի։ Շնորհակալություն, եթե կարելի է դուսը վարել։ Ոչ մեկ չհարցրեց, իսկ գրքերը ուր են։ Սիրելիներ, աղավասիկ, օգնություն հայ զինվորին, Իսրայելի, Հայֆա քաղաքի, հայ համայնքի, Հայֆա քաղաքի և հյուսային շրջանների հայ համայնք։ Ովքեր որ ուզեն ունենալ կխնդրեմ միայն 100 ունենք հիմա, բայց եթե հուսամ ամբողջը բանը, եթե նորեն ուզողները լան, պատրաստ է բանկը տպագրել, մենք կսեմ մեկ օրվա մեջ ատեն բանկը լա, պատրաստ կլա և այդ ամբողջը անշուշտ պիտի խնդրեմ աղջիկներ են, երիտասարդուհիներ են մեկը հոս նստի կամ նվարտը մեկը նստի կամ Դանիելա անոնը կգրես մարդու և ասենք թե մեկ հատ գիրք առա և դրամ շատ լավ շնորհակալություն, շնորհակալ եմ որ լսեցի, շնորհակալ եմ որ